Հարգելի քաղաքացիներ, պետությունը շարունակում է աջակցել հիփոթեքով բնակարան ձեռք բերող քաղաքացիներին կանխավճարի ապահովագրության տարեկան ապահովագրավճարի մարման նպատակով։ Կանխավճարի ապահովագրությունն իրականացվում է այն դեպքում, երբ քաղաքացին չունի բանկի կողմից պահանջվող 30% կանխավճարը։ Այս դեպքում պակասող կամ չվճարված կանխավճարն ապահովագրվում է։ Ծրագրից կարող են օգտվել այն քաղաքացիները, որոնք բավարարում են հետևյալ պարտադիր պայմաններին։ Շահառուն ունի առնվազն 1 անչափահաս երեխա։ Շահառուն պետք է վճարի առնվազն 10% կանխավճար։ Անշարժ գույքի ձեռքբերման և գնահատված շուկայական գինը չի գերազանցում 30 միլիոն դրամը։ Բնակելի անշարժ գույքը ձեռք է բերվում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության գործընկեր բանկի միջոցով և անդրաժեշտ տեղեկությունները նախարարություն են ներկայացվում նախքան վարկային պայմանագրի կնքումը։ Ծրագրի շրջանակում տրվող դրամական աջակցության չափը կազմում է տարեկան ապահովագրավճարի 90%-ը, բայց ոչ ավելի, քան տարեկան 180 000 դրամ։ Կանխավճարի ապահովագրման գործընթացն ամենամյա է և դադարում է այն պահին, երբ մնացորդային մայր գումարի և անշարժ գույքի արժեքի հարաբերակցությունը 70%-ից ցածր է։ Օրինակ, եթե անշարժ գույքը ձեռք է բերվել 20 միլիոն դրամով և տվյալ պահի դրությամբ մնացորդային մայր գումարը կազմում է 14 միլիոն դրամ, այս դեպքում աջակցությունը դադարեցվում է։ Եթե ունեք ցանկություն օգտվել ծրագրից, առաջին քայլը գործընկեր բանկ դիմելն է։ Ցանկը ներկայացված է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության պաշտոնական կայքէջում։